որը ծես, հիմա ոնը вача է, հա, որ մայսօր կխոսանք ģerbish kolektori մասին Java-յում, հա, հենց։ Նախ ասենք, ինչա հենց ģerbish kolektորը, հա, ակտիվանաբար աղբահանությունը, հա։ Որտեղիցա իհայտ եկել։ Ուրեմն 1959 թվականին մարտին Մարկարտի կողմից, հա, ով որ նաև լիսպ ծրագրավորման լեզվի հեղինակն է, հա ը ուրեմն ինչով է հայտնի այդ լեզուն, որ ավելի շատ պետք է ակել, հա, բոլորին այդ մաշիննի ինտելեկտը, հա, որ հիշողության, հա, ազատումը ավելի հեշտ կատարվի եւ որտեսի մեխանիկորեն ծրագրավորողը չհոգա, հա, հիշողության մասին։ Այդ դեպքում իհայտ է, հա, եկել այդ ծրագիրը, որը որ տարիներ հետո նաև եղելա Java հենց լեզվի մեջ։ Ուրեմն ինչ ենք հասկանում հենց ախտանություն ասելով, հա։ Ինչա նրա գործունեությունը։ Ուրեմն ծրագիր է, որը որ հենց Java virtual machine-ում տեղադրված է։ Ավելի շուտ ճիշտ կլիներ կոդը, հենց ախտանություն վերամշակող, քանի որ նա է, հենց ավտոմատ, հա, sense հսկում է հաշվողությունը, մակրում, ախբը եւ նոր տարածք հատկաստում հաշվողության մեջ։ Աստենք առաջ։ Ուրեմն մի մեն, անգամից մեն, կարող ենք հենց ավելի པարզ նայել, հա, ոնց ինչ առավելություններ ունի, հա, աղբանության հենց ծրագիրը։ Ուրեմն աղբանության ծրագիրը Իրանից առաջինը հենց եկեք դիտարկենք, որ ժամանակ, հա, խնայում այսպես մեր ծրագրավորողների ուսերին չէ, հա, հոգալ այդ հիշողության տարածքի մասին եւ ավտոմատ կերպով այն մաքրելու էր մեր հենց ղերբիշ կ коллекտորը, հա։ Ինչը որ կարելի է տարբերության դնել, հա, ոչ աղբահավակ լեզուներում, ինչը որ ծրագրավորից կխլեր մեծ ժամանակ, հա, այդ մեխանիկորեն այդ ռեսուրսը ազատելու համար։ Ուրեմն երկրորդ առավելությունը դա հենց այդ մեր Java virtual machine-ի ամբողջականությունն է օպա հովում, հա, sense ասած, որ ծրագրավորողը սխալմամբ չկարողանա դիպչել ինչ-որ սխալ հիշողության տարածքի եւ այդ պիսով խոչընդոտ հանդիսանալ հենց Java վիրտուալ մեքենայի աշխատանքին։ Անցնենք առաջ, sense ինչ որ կիսամեմոտ նկար։ Ուրեմն ինչա հենց բուն իր գործը, հա, աղբանության, առաջին ինչ պետք է անի։ Աղբը պետք է հայտնաբերի, հա, ինչ որ մեր հիշողության մեջ այդ աղբերը, հա, եւ առանձնացնի աղբը կենթանի օբյեկտից։ եւ երկրորդ քայլում պետք է ազատի հենց այդ մեր հիշողությունը աղբից եւ նոր տರածք ունենալու հատկացնելու համար նոր օբյեկտներին, հա, սենց ասած։ Ուհ։ Որոման ի՞նչ մտեցումներ, հա, գույցում ունեն այս հենց մեր աղբանության ծրագրի մեջ ներդրված, հա ը ուրեմն reference counting-ը ինչ որ կարող ենք թարգմանել, հա, այնպես հղումների քանակ, ուրեմն ինչ մտածում է գործը, ինչ մտածում է, հա, ցույցաբերում է reference counting-ը։ ը ուրեմն երբ օբյեկտը ստեղծվում է, հա, իր այդ reference counter-ը, եթե հղվող ավելի շուտ օբյեկտ ունի իր վրա ստեղծելու ընթացքում, ապա իր reference counter-ը կդառնա 1 այսք եթե ինչ որ մենք նոր օբյեկտ հրվի այդ նույն ռեսուրսին, հա, այսպես ասած, պետքա այդ ռեֆերենս կաունտինգը ոնց որ ավելանա, էլի։ Նույնավ հակառակ դեպքում որ նույնը պետքա լինի հենց երբ որ հըղվողը դուրս գա, հա, ինչ որ այդ սահմանից, այսպես պետքա հենց նվազեստենք, հա, իր այդ ռեֆերենս կաունտինգը։ Ուրեմն եկեք դիտարկենք հենց այս մոտեցման, հա, այսպես առովելությունն ու ոնց որ թերությունը ուրեմն ինչ առավելություն ունի հենց այս մոտեցումը որ ավելի հա զուգահեռ է հա աշխատում այսինքն մեր իրական ժամանակում կատարվող ծրագրերի հետ real time application ինչ որ կարող ենք հասկանալ դա այսինքն online խաղերն են չգիտեմ online chat-երը եւ այլը ուրեմն բացասական կողմը հա դիտարկենք որը կարող է լինի որ օբյեկտները, այսինքն կարող են լինել ցիկլիկ, հա, այսինքն ծնող օբյեկտը հղվում է ոնց որ վորթի, հա, այսինքն օբյեկտի վրա եւ հակառակը, այսինքն է այս հղվում միմյանց, այսինքն այս դեպքում մեր հենց աղբանության ծրագրերը երբեք չի իմանա դրա մասին եւ հա, ինչ չշշտեցի որ Երբ որ այդ reference counting-ը 0 կլինի, այդ ժամանակ նոր կկարողանա աղբանության ծրագիրը գործի գալ, հա, իր համար եւ մաքրել այդ աղբը։ Եվ այս դեպքում, եթե ցիկլիկ լինի, այսինքն հենց նրանց այդ reference counting-ը երբեք հավասար չի լինի 0-ի եւ այդ աղբը այդպես էլ կմնա, հենց մեր հիշողությունում, ինչ որ լավ քնթիների չբերում հաջորդ մոտեցումը ի հայտ եկել այդ մոտեց ռեֆերենս կաունտինգին ոնց որ ասած ավելի էֆեկտիվ է հա այս տրեյսինգ մոտեցումը ի՞նչ է նշանակում այս տրեյսինգը եւի թարգմանաբար սենց ես որ թարգմանել եմ ու ինքը իմաստավոր է որ ասում է հետքերով գնում գտնում է հա ինչ որ այդ մոտ բան թարգմանաբար հետքերով գնալ գտնել նա բայց մենք նրանք ասանք հետևող հա ինչ որ ասած մոտեցում հա ալգորիթմ այդտեղ ողավ աղբավակնա ուրեմն ինչա ինչ ինքը ինչա անում հա ինչ որ սենց էս եթե նկարին նայենք կտեսնենք որ գրաֆներով է հա ինքը մոտի մոտենում այս հարցին հա սենց ասած եւ ամեն օբյեկտի վրա հղում ա ապահում հա իր այդ սկզբնական ռութից հա այսպես ասած արմատից հաստեղ հեսա որ կարթանք կհասկանանք որ ինքը ոչ թե այլ ռեֆերենս կաունտինգ ա ապահում հա հենց մեր օբյեկտի վրա այլ օբյեկտը ստեղծվելու ժամանակ նրա արժեքը հենց կդրվի 1, հա, ինչ որ ասած, as true կլինի, այսինքնս այդ օբյեկտը իրան հասանելի էր դրանով իշք շեշտելով, իսկ եթե ինչ-որ օբյեկտ հըռվող չունենա, այսինքնս նա կունենա ինչ-որ false արժեք, 0 արժեք եւ հասանելի չլինի, հենց մեր armat-ից, հա, ի ինչի դեպքում որ, հա, հենց կսկսի մերս ալգորիթմը աշխատել, որով մանգա <us -tónique> ə, հասանելի օբյեկտները եւ տարբերակի ոչ հասանելի օբյեկտները, այսինքն այս դեպքում ո, իր մակրվող հա օբյեկտը այս ոչ հասանելի օբյեկտներն են հա լինելու։ Ուրեմն նախ ասեմ, որ գրաֆով ող ող այս օբյեկտները ինչ մտածում հա ցոցաբերում, ուրեմն սենց առաջտամ մի անգամից խոսանք հա, հենց որը որ խորությամբ որոնումն է, հա։ Ինչ-ա ուրեմն Իրանից ներկայացնում խորությամբ որոնումը, որը ասում ա հենց արմատից, հա, եւ սուզվում ա միջով ամենավերջի այդ այսպես ասած բանը, հա, գագաթը, հա, որը որ Կալյան կոչել բան, տեր է, հա, վերջի հենց գագաթը, այսքան էս առաջինը կարող ենք տեստենք ինչ ա անում ա, ինչ որ մոտիկանում ա իր հարակից գագաթին, հա, եւ այդպես շառունակելով միջով վերջ, հա, երկրորդ նկարում կտեսնենք, որ հասավ միջով վերջ, իսկ երրորդ նկարում տեսնում ենք, որ արդեն վերչացել է, հա, այդ գագաթիկը, բան, ճանապարհը, հա, sense կողչունի էles գագաթն, հա, հետ է գնում իր ելակետային գագաթ եւ ճանապարհը շարունակում դեպի հաջորդ գագաթով։ Ինչը որ այս ժամանակ հենց կատարվում է, հա, իր այդ նշման փողը, այսպես ասած, հա բոլոր օբյեկտների վրա անցնելով միջև չհատի ամբողջ գագատները։ Ուրեմն գործարկվում է հա այս մոտեցումը հենց mark and sweep, հա, ինչը թակմանաբար նշել եւ մաքրել, հա, կարելի է թարգմանել։ Այստեղ կտեսնենք հենց առաջինը, որ ցիկլիկը այս դերում հենց ոչ մի բացառություն չի, հա, այս մոտեցման համար եւ շատ սովորական է նրա համար աշխատում, այս ալգորիթմը Հա, նա, նա բաժանում է երկու 풀ի, ուրեմն առաջի 풀ը հենց նշման 풀ն է, հա, որտեղ որ անցնում այդ բոլոր գրաֆով, ասացին, որ բոլոր գագաթները հատումը ով նրան հասն, ով գագա ով, գագ, ով արմատից հասանելի կլինի, հա, այդ գագաթները ուրեմն կնշվեն հենց 1. through, իսկ որը որ, որ հասանելի չլինի, Ուղակի չի նշվի, որ, որ որ հենց աղբանության ծրագիրը կիմանա, որ չնշված օբյեկտն է եւը գործարկի, հա, աղբանությունը հենց այդ օբյեկտների համար։ Հա, ուրեմն մյաց էս ինչ մի բան, ուրեմն որտեստենք էս հիշողության մեջ մաքրումից հետո, հա, ինչ որ էս երկրորդ փուլից հետո, որը որ կոչվում ա ինձ մաքրման փուլը, հա, տեսնում ենք որ լիքը ազատ տարածքներ ա մնում հսպիտակով նշվածները հենց ազատ տարածքներն են։ Ա- սա ինչը, այսինքն կարելի է պատկերացնել, որ סենց ամբողջ այդ հիշողության ընդհացքում եթե այս մոտեցումով լինի, հա, ինչ որ մի կետ կգա, որ մենք հիշողության հիշողություն ուզենք, հա, մեր OS-ից, հա, סենց ասած, նա չի կարող, չի կարանալ ու տրամադրել, քանի որ սենց խառնա է, հա, լինելու մեր հենց RAM-ում, հա, գտնվող օբյեկտները ինչի համոր որ ավելացրեն միացած կոմպակտ փուլ, հա, sense եկեք դիտարկենք։ Ուրեմն ինչա անում կոմպակտ փուլը այդ ամբողջ այդ ազատ տարածքները, ուրեմն եւ այդ հողումները <th>արմասնում է, հա, ինչի դեպքում որ այս այս բոլոր օբյեկտները պատjänվելու են եւ գալու է հենց ազատ տարածքից շահունակական կողք-կողքի դրվան, հա, այդ օբյեկտները։ Հա, ի՞նչ դեպքում, որ նայev այս պատճանման, հա, ինչ որ պետքա խնդիրը լուծվեր, հա, sense ասած, նայev ոնց որ ասած կծել են, հա, այլ sense ավելացրել են այս 풀ին, հենց բանը, հա, ինչ որ stop and copy pool, կարելի է հենց sense անվանել, ուրեմն ինչա անում նա, հա, պետք է այս կնես կանգնեցնի մեր աշխատող ծրագիրը եւ ոնց որ ասումա սկսի պատճանվել այդ բոլոր օբյեկտները, Ա եկեք այս նկարով դիտարկենք, հա, ինչա անում նախես բանա մոտեցումը, հա։ Ուրեմ մեր սա կույտն որ նոր, -որ է, որը որ նորից ինչ որ բաժանումը երկու ենթակույտերի, հա, այսինքն էս առաջին նկարում նայելով կտեսնենք, որ կա տակի մասում երևում չո է որ ոչ հասանելի, հա, ինչ որ ճոխտագործող տարածքը։ Եվ վերևինում կտեսնենք, որ ինչ որ կազմացած օբյեկտ եւ ազատ տարածք։ Երկրորդում տեսնում ենք, որ ավելանում է հա ճանաչող բացվում է օբյեկտը, օբյեկտըն է լցվում։ Եվ այստեղ երրորդում հենց կտեսնենք, որ արդեն լցվեց, հա, այդ մեր յենթակույտը, և այստեղ հենց կանգնում է ծրագրերը, և ոնց որ ասած գործիアドվում հենց այդ մեր tracing-ը հետևողական ալգորիթմը։ Եվ չորրդում կտեսնենք, որ արդեն մեր նշված, հա, այդ օբյեկտը, օբյեկտները պետքա տեղափոխվեն Ա, հաջորդ չօկտագործված այդ ենթակույտ եւ կրկին շاؤنակաբար դրվեն, հա, հենց մեր ենթակույտում։ Եվ այսպես շاؤنակ միջով որ մեր ծրագիրը դեր գործում է, հա, կատարվելու ընթացքում։ Ուրեմն, այստեղ կարող ենք հենց դիտարկել, ինչ որ մյա մեկ այլ ուրիշ, հա, ինչ որ մտեցում, որը որ, -որ թակմանաբար կարող ենք ասել սերենդային, հա, ինչ որ հավաքող Ինչա անում այ այս մոտեցումը, նա խոսանք որ այդ անցած մոտեցումները, ելի ինչ որ միտեղ թերություններ են, հա, տվել որ անընդհատ պատճառվել են այդ բոլոր օբյեկտները։ Եվ ոնց որ ասած, ավելացրել են ասենց սերենդային, հա, ինչ որ ասած, հաբբան, հավաքող։ Հա, ինչա անում ուրեմն այս մոտեցումը, հա, եկեք խոսանք հենց այս մոտեցման մասին, ուրեմն Այլ նույնպես մեր հիշողության կույտը, հա, ինչ որ סենց մա բաժանում է տարբեր ենթակույտերի, որոնց ամեն մեկը իրանցից դրսևորում են ինչ որ սերունդներ, հա, ասենց ասած սերնդային ենթակույտեր են, այսինքն ս օբյեկտը ստեղծ, այսինքն ս օբյեկտի երկար ոնց որ գոյատևելու, հա, դեպքում այդ օբյեկտը կհասունան, հա, ինչ որ եւ հկ տեղափոխվի ավելի մեծ հա բան սերունդ կտեսնենք որ այստեղ սկզբում օբյեկտը ստեղծվում է եւ հենց նա լինում է հենց ճահել հա սա ո՞նց ակայլիա թարգմանել սերունդում յերիտասար սերունդում և, եւ ինչ որ ցիկլերից հետո հա ավակումից հետո եւ որ տեսնում այդ օբյեկտները դեռ սպիտանի օբյեկտներ են հա ինչ որ սա հենց նրանց տեղափոխումը ինչ որ սենց ասած ծեր սերունդ հա ինչ որ ընտակույտ ինչը որ ավելի նաեւ סենց առավելությունա, է, տ벌 մեր աղբանության ծրագրին։ Բայց մյա סենց մի բան էլ կա հենց մեր այս աղբանության ծրագրի մեջ, քամելյոնը סենց դի տեսնելով կարող ենք պատկերացնել, հա, որ մեր աղբանության ծրագիրը ա, այն չէ որ, որ միշտ կարող է ընտրել մի հատ մեթոդ, մի հատ մոտեցում եւ միշտ կիրառել այդ օբյեկտների վրա, այսինքն ինչա անում այս հարմարվողական, հա, ինչ որ sense ասած հավաքողը։ Ուրեմն նա վերահսկում է ինձ մեր գույտը, եւ այդ ոնց որ ասած գույտի իր վիճակը տեսնելով, հասկանալով, հա, ինքը իր կոգմից ոնց որ sense տեղադրում է, ինչ որ այդ մոտեցումը, հա, ալգորիթմը մեր աղբանության վրա, հա, որ մեր աղբանությունը այդ մոտեցումով սկսի աշխատել, որը որ հենց մեր վիրտուալ մեքենայում ըհը համավաճը հենց այդպես է, լե, այսինքն ես մի ինչ-որ ալգորիթմ չկա, որ ասեմ, հստակ միշտ այդса է աշխատում, այս մեր թվարկացներից բոլորն էլ համերա կարող են հենց աշխատել, հա, մեր հիշողության մեջ։ Ուրեմն ինչա հենց finalization, հա, կոչվածը, թակմանաբար կհասկանան, բան, հա, վերջնականացվող, հա, ինչ-որ հենց օբյեկտի համար հենց գտան չի վերջնականացվող մեթոդա, իրեն կարող են հենց մեթոդով կոչել։ Այդ ուրեմն ի՞նչ անում, է անում, ավելի շուտ կարելի է մտ հասկանալ, ա, սա որպես C++-ի ստիլներ մենք բոլորս նստած ենք, կարող ենք հասկանալ, որ սա դեստրուկտորն է, հա, իինչոր մեր օբյեկտի համար, երբ որ կվերջանա այդ օբյեկտի ծառայությունը, հա, sense ասած, կկանչվի հենց այս մեթոդը։ Ինչինչ պատճառներով նաեւ ասում են, որ ծրագրավորողն էլ կարող է կանչել, հա, sense ինչոր մեխանիկոր են այս մեթոդը, բայց մեր աղբառման ծրագրում այդպես չէ, էլի սահմանված, հա, որ կարող է հենց ցրագրավորողը որոշել, այ այդ աղբի կամ այդ օբյեկտի ոնց որ վերջնականացումը եփա։ Այնպես որ աղբանության հենց ծրագիրը կարևորություն չի տալիս, հա, այս մեր մեթոդին, երբ որ մեխանիկորեն նշվում, հա։ Հա, եւ այսքանը եկեք մենք այսպես որպես սիմուլյացիա, հա, մենք հետագա քիչ բան փորձարկենք, որը որ հենց Java-յով էլ գրված ծրագիրը, սենց մեծացնենք ցկնիկներ, հա, եւ սենց ազազան, շորջրի մեջ պրոստը սենց լավ չի ելում, էլի կապուտ գույն պետքա լիներ։ Ուրեմն եկեք սենց մի հատ դիտարկենք, հա, ոնց է պատկերված, ուրեմն կա կարմիր ձուկ, հա, սենց կապույտ ձուկ եւ դեղին ձուկ։ Այսինքն սենց կապուտ կապույտ ձկան համար որպես entry կարող ենք համ համorel դեղին ձուկը կարմիր ձկան համար որպես entry կարող ենք համարել կապույտն ու դեղին ձկները, հա ը ուրեմն sense պատկերավոր եկեք նայենք, տեսնենք կա երկու ինչ-որ մաս, ինչ-որ նկարակ նկարակ գրիչ ինչ-որ sense ավազան, հա, եւ օբյեկտների ավազանը, որտեղ որ, որ ստեղծման ապայն հենց կլինեն օբյեկտների ավազանում։ Այսինքն երբ որ մենք կստեղծենք ամեն մի տիպից մի օբյեկտ, տեսնենք որ ավելացան, հա, ինչ-որ մեր օբյեկտ փուլում այդ օբյեկտները, եւ այս սեվերը որ տեստենք, սա հենց մեր հիշողության այդ բջիջի, ասենց ասած, բանն է նկարագրիչն է, թե արդյոք կա տարածք, արդյոք նկարագրում է հենց մեր բջիջը, բանը էլի, հիշողության բջիջը, ասենց ասած։ Մհմ։ Այստեղ որ ավելացնում են հենց մեր օբյեկտները, հա, երկրորդ փուլը կտեսնենք, որ սա հենց մեր ռութն է, ասենց ասած, մեր աղբահանման ծրագիրն է, կարելի է ասենց կոչել։ Ա ինչ հարց, այսինքն ասես, եթե մեր օբյեկտը ստեղծվել է, հա, եկեք դիտարկենք այս կարմիրին որպես օբյեկտ, ստեղծվեց հա այս օբյեկտը եւ հասանելի չի, չէ, դեռ մեր աղբանության ծրագրին, այսինքն ասես այս երեք օբյեկտներն էլ աղբանության հենց գործարկման ժամանակ պետքա մակրվեն, բայց եթե մենք միացնենք մեր արմատից, ուրམ་ն հենց այս դեպի օբյեկտը, ապա հասանելի օբյեկտ է հա դառնում մեր այս կարմիր ձուկը Եվ այստեղ կարող ենք ոնցոր ասած կապ ստեղծել։ Ինչի մասին որ խոսում ենք, ça հինց կարա հինց reference counting-ը հա լինի, ի՞նչոր sense կամ նաև կարողა հինց graph-ներով որ պես հա, պատկերենք այս ամենը։ Ահա։ Ուրեմն հաջորդում կտեսնենք որ արդեն գալիս է հա հինց մեր աղբանության ծրագիրը և սկսում է հինց անցնել մեր այս օբյեկտների վրայով այստեղ կտեսնենք որը սա կանցնի հա ասենք կտա գա այս կարմիր ձկան ինչ որ արմատը հա եւ կսկսի ողորոմը հա այսինքն կտեսնենք որ կարմիր կարմարեց հա մեր ձուկը ուրեմն ապա նրա վրա հա բան նշվեց հա նշվում նշմ, նշման փուլը հաջող անցավ այսինքն սա հասանելի է հա այս դեպքում եւ երկրորդ դեպքում կտեսնին որ կա դեր ճանապարհ եւ երկրորդ ձուկն է այս դեպքում հասանելի է եւ երրորդն էլ հասանելի։ Հիմա որ ստեփ սխտում ենք, կտեսնենք որ արդեն նա հետ հավաքման փունը կտեսնի որ բոլոր օբյեկտները նշվեցին, կտեսնի որ ոչ մի անասանելի բան չկա եւ ոչ, ոչինչ չի մաքրվի, հա, մեր հիշողությունից ոչինչ չի մաքրվի։ Ահա եւ տեսնում ենք այստեղ կոմպակտ փունը, հա։ Չնայած ոչ մի բան չջնջեց, եկեք մյաց բան փորձենք։ Ահա։ Մնա դ նորից ացնենք հենց։ Reset of lap։ Նորից ացնենք։ Ահա։ Այս լավ չի աշխատում այս կնապիկը։ Նորից ացնում, հա, տեստման հաստանելի օբյեկտների իր համար նշվեցին եւ կա երկու անասանելի օբյեկտ եւ ջնջեց այդ բոլոր օբյեկտները։ Ուրեմն ացնում եմ հաջորդ full compact pool-ը տեսնում ես որ հիշողությունում շատ է, էլի, այսինքն խառը դրված, հա, այդ վերջում հղվող, այդ հղված հղումներ, հա, այսինքն ասած ավելի ճիշտ։ Եվ այսինքն compact pool-ը լույսում այդ հարցը մակնելով եւ դասավորելով սիրուն մեր հիշողությունը։ Եվ ձկները պետք էստեղ հագիստ լողան, չլողացին, այսքանը։